Minasian, երեք պարզ դարձա, որ հայկական կողմը հրաժարվել է մասնակցել Ռուսաստանում կայանալի կարգկործ նախարարների հանդիպմանը Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի, պատճառը Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակն է, դուք այդ որոշումը ինչպես եք գնահատում, արդյոք սա փակուղի չի մտցնում, կամ թույլ ենք տալիս, որ փակուղի մտնեն բանակցությունները, հատկապես այս իրավիճակում, երբ բանակցությունները շատ կարևոր են միջանցքի հետ կապված։ Տեսեք, ակնհայտ է մեկ բան, եթե այս իշխանությունը ժամանակին դրսևորել վարկագիծը, որ ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման պայմաններում չի կարող տեղի ունենալ բանակցություններ, եւ հիշում եք, մի ժամանակ իրենք ասեցին, քանի դեռ Ադրբեջանի զորքը դուրս չգա Հայաստանի ինքնիշխան տարածքներից, մենք չենք կարող առաջ գնալ։ Եթե թեզը իրենք կարողանային օրինակ պահել, եթե դա լիներ իրենց համոզմունքը, ապա ես կարծում եմ, այսօրն էլ չենք հասնելու։ Բայց իրենք հետևողականորեն անընդհատ զիջելով, անընդհատ գլուխները խոնարելով, անընդհատ կեղծ խաղաղասիրության մասին խոսելով, բերե հասել են այնտեղ, որ այսօր Ադրբեջանը փաստացի իրականացնում է ցեղասպանության ուղված գործողություն, եւ Հայաստանի իշխանությունը չի կարողանում դրա պատասխանել, որովհետեւ իրենք են դրել իրենց այս վիճակի մեջ։ Ակնհայտ է, որ իհարկե բանակցային գործընթացի շարունակություն կամ վերականգնում կարող է տեղ ունենալ նախ եւ առաջ այն ձևաչափի շրջանակներում, որոնք ժամանակին 24 տարի, 25 տարի եղել են որպես Արցախյան հիմնախնդրի կարգավորման հիմնական բանաձևը։ Դա Մինսկի համանախագահության 3 համանախագահությունների կողմից երաշխավորված սկզբունքներն են տվյալ երկրների հրապարակային հայտարարությունների հիման վրա։ Հիմա այս 3 երկրների բացակայության պայմաններում ինչպես ես դու համարձակվում գնալ բանակցել Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Մեծ հաշվով այն գործողությունը, որ իրենք ձեռնարկում էին, ակնհայտ էր, որ տանելու է պարտության, եւ եթե բանակցային գործընթացը այս հիմնավորումներով արկախվի, մասնավորապես որ երաշխավորությունները տվել են այն երկրները, որոնք Մինսկի խմբի շրջանակներում ստանձնել են համանախագահություն, եւ հետեւաբար իրենք պատասխանատու են այս վիճակի համար, նրանք պետք է ներգրավվեն։ Առաջին պատասխանատուն անշուշտ Արցախահայության համար Հայաստանն է, բնականաբար, որովհետև մենք թե որպես երկիր, թե որպես ազգ, թե որպես պետություն ստանձնել ենք այդ հանձնառությունը մեր հայրենակիցների, մեր այն հատվածի համար, որն իր պատմական տարածքում ինքնորոշվել է, եւ այդ ինքնորոշման իրավունքի պաշտպանությունը Հայաստանի սրբագույն պարտականությունն է, ամրագրված է թե միջազգային ասոցիացիաներում, թե ներպետական օրենսդրության մեջ։ Այս իշխանությունը, եթե շարժվեր այդ մոտեցումով, այլ ոչ թե հետևողականորեն, անընդհատ մերժեր օրինակ նույն մեր առաջարկությունները, հա, մենք այսօր կունենայինք ավելի արժանապատիվ վիճակ իդեմս Հայաստանի Հանրապետության։ Այս իշխանությունները կունենային ավելի վստահ կեցվածք, այլ ոչ թե վախվորած, խնդրողի, մուրացկանի վիճակում կամ սեփական պարտականությունը ուրիշի վրա քցելու մոտեցումով։ Սա ակնհայտ է, որ նման վարքագիծը, եթե բանակցային գործընթացը, գործընթացի արկախումը պայմանավորվի իմ կողմից մատնանշված միջազգային, արդեն իսկ նախկինում հրապարակված, ներկայացված մոտեցումներին անպատասխան, մենք կունենանք դրական առաջընթաց, դրական զարգացում։ Հակառակ պարագայում, եթե հիմնավորումը նա է, որ գիտեք ինչ, կամ մենք առաջարկություն ենք ներկայացել, թող մի հատ այդ առաջարկությունները քննարկեն, նոր խոսենք բանակցությունների մասին, սա էլի հերթական բախվորած պահված կգտնի։ Պարոն Մինասյան, Ռուսաստանի և Հայաստանի ագործնախարության հայտարարությունը չգնալու մասին բավական տարբեր է այսպես նրբություններում։ Մերոնք ասում են, որ հետաձգել ենք այդ հանդիպումը, բայց Ռուսաստանի ագործնախարությունը ասում է, որ հայկական կողմը հրաժարվել է։ Ինչ է սա նշանակում։ Ես չգիտեմ իրանք իրար մեջ ինչ տեղեկատվության փոխանակում ունեն, բայց ակնհայտ է մեկ բան եւս. Ռուսաստանը, Ռուսաստանի պարտավորությունները, որոնք նա ստանձնել է, ինչպես որ Մինսկի համանախագահության մյուս երկու երկրները, հա,
հասկանալի է, որ այս պահի դրությամբ կապված աշխարհակաղակական զարգացումներով չեն կարողանում մի սեղանի շուրջ նստել, բայց դա որևէ ձևով չի կարող եւ չպետք է ստվերի արցախյան խնդրի կարգավորման ոլորտում Ռուսաստանի ստանձնած պարտավորությունների կատարմանը, բայց դրան պետք է օժանդակի Հայաստանը, պետք է անմիջականորեն գործառույթ իրականացնի, այլ ոչ թե մտնի հակասության մեջ։ Այս առերևույթ, այս երկուսի նման իրարից տարբերվող տեսակետները վկայություն են մասին, որ Հայաստանը, պաշտոնական Երևանը, ըստ էության չի աշխատում Ռուսաստանի հետ այն հավուր պատշաճ մակարդակի վրա, որպեսզի մենք կարողանանք ունենալ իդեմս Ռուսաստանի լիարժեք ներգրավվածություն եւ անվտանգության ու Արցախի, ինքնորոշված Արցախի իրավունքների պաշտպանության հարցում։ Սա դրա վկայությունն է։ Եվ եթե Հայաստանի իշխանությունները արտգործնախարարի մակարդակով կամ այլ պաշտոնյայի մակարդակով շարունակելու են նման վարկագիծը, սա խոսում է այլ բանի մասին, սա խոսում է նրա մասին, որ հերթական անգամ Հայաստանը հայտնվել է իդեմս այս իշխանությունների անպատասխանատու եւ անհեռանկար ու ազգակործան վարկագծի պատճառով հերթական անգամ հայտնվել է աշխարհակաղակական բախումների կիզակետում եւ հետեւանքը կարող է լինել ծանր։ Սա իմ խորին համոզմամբ եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ այս մարտիկ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ու Բովանդակ հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության մասով ունեն զրո պատկերացում, ունեն զրո տանկ, ունեն զրո կարողականություն։ Տեսեք, ցանկացած երկրում թիվ 1 պատասխանատու իշխանությունն է ստեղծված իրավիճակում։ Ընդդիմության հիմնական գործիքները որոնք են։ Հասարակությանը ներկայացնել իշխանության սխալները, թերությունները, ապօրինությունները, ազգակործան վարկագիծը եւ համախմբել հասարակությանը, որպեսզի հեռացվի այն իշխանությունը, որը բերել է նման հետևանքների։ Երկրորդ կարևոր գործողությունը, ընդդիմությունը իր հնարավորության սահմաններում նաև միջազգային աշխատանքներ իրականացնի, որպեսզի կարողանա Հայաստանի ու հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության մասով քայլեր ձեռնարկել։ Երկում ասում է, ընդդիմությունը կատարում է փորձեր։ Արդյոք այդ փորձերը լիարժեքորեն հասնեն իրենց նպատակին, ոչ։ Եթե հասած լինենք, մենք այսօր չենք ունենա այս իշխանությունը, բայց մենք հաջողություններ ունենք միջազգային ասպարեզում, որտեղ նույն հայ դատի գրասենյակները, հայահոտ համայնքներում հայկական կարևոր դերակատարություն ունեցող անձինք փորձում են իրենց ճիկերի ներածի չափով ներգրավել այս միջազգային դատապարտումներին, ադրբեջանա-թուրքական տանդեմի գործողությունների մասով, բայց նաև շատ կարևոր է, որ մենք այստեղ էլ արդյունագրենք այդ բացը։ Դեռևս ազգային ողջ ինստիտուտները ներգրավված չեն այս գործողությունների մեջ։ Դա վերաբերում է թե հայ առաքելական եկեղեցու, թե մտավորական, գիտական հատվածներին, զինվորականներին, բոլորը միական պետք է լինեն այս հարցում, որպեսզի մենք այդ արդյունքներն ունենանք։ Այո, ընդդիմությունը ունեցել է եւ ունի բազմաթիվ թերություններ, բայց ի տարբերություն իշխանության գործողությունների, ընդդիմության գործողությունները ազգակործան չեն կարող լինել, բայց ընդդիմության գործողությունները որպեսզի արդյունք ունենան, վերջնանպատակին հասնեն, մեր հանրությունը պետք է համախմբվի գաղափարների շուրջ։ Տեսեք, 2020 թվականից անցել է 2 տարի։ Անընդհատ մենք ասում ենք ժամանակը քիչ է, ու անընդհատ մեղադրանքների տակ ենք, որ արագ գործողություն ձեռնարկենք։ Լավ, եթե կա ավելի լավ կամ արդյունավետ մեթոդ, միջոց, որ հանրությանը համախմբելու մոտեցումից ավելի լավն է, թող այդ մարդիկ ասպարեզ կան, թող կատարեն, մենք աջակցենք իրենց։ Ամբողջ հարցը նա է, որ ընդդիմության հիմնական գործիքը համարվում է հանրության հետ աշխատանք, հանրությանը այս գաղափարների շուրջ համախմբել, բայց մենք ունենք նաև հսկայական հակահայ մի արշավ, որը արտահայտում է թե ֆեյք, բազմաթիվ լրատվամիջոցների առկայության,
թե կեղծ տեղեկությունները տարածելու իշխանական եւ թրկական ու ադրբեջանական կազմակերպված գործողությունները։ Իշխանությունը իր իշխանությունը պահելու համար նրանք էլ Հայաստանի ու հայ ժողովրդի մեջ պարակտում մտցնելու համար։ Մենք նաեւ այս ծիրակները եւ այս ծիրակները չտեսնել, այս ծիրակների գոնե ոչնչացման շուրջ չհամախմբվել նշանակում է պարզապես չտեսնել Հայաստանի սպառնացող վտանգները։ Իմ բորդորն է, իմ պատկերացումն է, իմ խնդրանքն է մեր ժողովրդից, որպեսզի դադարեցնեն արհեստական կերպ լուրերին հետևելը, դադարեցնեն այս կամ այն անձին մեղադրելը նախկինում կատարված ինչ-որ արարքների մեջ։ Հարկավոր է մտածել ստեղծված վիճակից ելքի մասին։ Այդ ստեղծված վիճակի ելքը պետք է լինի օրվա իշխանության հեռացումը, համախմբված համահայկական ուժի մեկտեղմամբ արցախահայության իրավունքների պաշտպանությունը, մեր երկու զույգ պետականությունների պաշտպանության համար պատրաստ ամենավերջին հնարավորությունն է դրվում։ Բայց ի՞նչ եք անում դերանավար։ Վայլակ ջան, քիչ առաջ որ գար, ես ասեցի, տվեցնեք մի հրապարակների Պարոն Մինասյան, միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի նիստ եղավ, այնուհետև եվրոպական դատարանը որոշում կայացրեց, բայց որևէ արդյունք մենք տեսնում ենք, որ չկա, շարունակում է միջանցքը փակ մնալ եւ երեկել Արցախի պետնախարարը նշել է, որ հնարավոր է այդ վիճակը դեռ շարունակվի այդ վիճակը։ Այսինքն ստեղծվել է մի իրավիճակ, որ Ադրբեջանը հաշվի չի առնում ոչ մի միջազգային կառույցի։ Նախ շեշտադրումների տեսակից, այն որ Ադրբեջանը իր հանցավոր ռազմաքաղաքական ռեժիմով դարձել է պատուհաս նաև միջազգային հանրության համար, ես կարծում եմ շատ շատերը այդ նույն քննարկումների ժամանակ ըստ էության հաստատում էին, բայց դա մեզ ոչինչ չի տա, եթե մենք չկարողանանք նույնիսկ քարոշչական ասպարեզում ճիշտ շեշտադրումներ կատարել։ Եթե նորից եմ կրկնում, օրինակ Հայաստանի պաշտոնական տեսակետը կառուցեր ինքնորոշված Արցախի սկզբունքի վրա, ես ուզում եմ հիշեցնել, որ թե ՄԱԿ-ի կանոնադրությամբ, թե քաղաքական և քաղաքացիական իրավունքի միջազգային դաշնագրի, ՄԱԿ-ի դաշնագրի, թե տնտեսական մշակութային միջազգային դաշնագրի հիմնարար սկզբունքը ազգերի ինքնորոշման իրավունքի և ազգի կողմից, ժողովրդի կողմից իր բնական հարստությունը անվերապահորեն օգտվելու իրավունքը երաշխավորված է միջազգային մակարդակում, և հետևաբար Ադրբեջանի կողմից ներկայացված թեզերը բնապահպանական կեղծ հիմնավորումներով և այլն տեղի վրա ջարդվող է, և սա հնարավորություն կտար նաև նույն միջազգային մյուս դերակատարներին առարկայորեն խոսելու, որ մենք տվյալ դեպքում գործ ունենք ինքնորոշված ժողովրդի իրավունքի ոտնահարման մասին, ավելին, այդ ինքնորոշված ժողովրդի ցեղասպանության վտանգի մաս։ Մեր շեշտադրումները չափազանց կարևոր են, բայց դատելով Հայաստանի իշխանության խոսույթից, որոնք խուսափում են ինքնորոշման իրավունքի արձարծումից, Արցախի Հանրապետության կայացած փաստից, այլ փորձում են տեղափոխել իբր արցախահայության, իբր կամ Արցախի հայ բնակչության բարերն են հիմա էլսքսի օգտագործել իրավունքների պաշտպանության մասին, հիմնարար իրավունքը ապրելու իրավունքն է, որը բխում է ինքնորոշման իրավունքից, և եթե իրավունքը դու չես պաշտպանում, մնացած ամեն ինչ ձևական է դառնում, մնացած ամեն ինչ ընդամենը տալիս է հնարավորություն, որպեսզի հանցագործ ռեժիմները Ադրբեջանի և Թուրքիայի շարունակաբար իրականացնեն իրենց դարավոր երազանքը, թուրքական դարավոր երազանքը, ոչնչացնել հայկական գործոնը այս տարածաշրջանում։ Ես արդեն պատասխանել եմ։ Ես արդեն պատասխանել եմ, նորից չկրկնեմ։ Ես նորից չկրկնեմ այդ բանը։ Ես խնդրում եմ վերցեք միջոցներից։